Արարատի մարզից պատկերել ենք Խոր Վիրապը, որպես էլի մեր քրիստոնեության կարևորագույն կենտրոններից մեկը, եւ իհարկե նկատում են մեր քաղաքացիները, որ մենք այնպիսի ռակուրս ենք ընտրել մեր քաղաքականությունների եւ ինչի մասին շատ վաղուց խոսել ենք եւ խոսում ենք, որ կադրում արտացոլված լինի մանավանդ Հայաստանի Հանրապետության անձնագիրն է արտացոլված լինի Հայաստանի Հանրապետության տարածքը եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը արտահայտված լինի։ Ու սրա մասին շատ քննարկումներ են եղել, շատ են խոսել, ենթադրում եմ էլի կլինի, բայց մեր ընկալումը եւ դիրքորոշումը այսպիսին է։ Պարոն վարչապետ, եւ որպեսզի պատկերն էլ պարզ լինի, մենք օրինակ դիտարկում ենք Արտաշատի ավերակները կամ Խոր Վիրապը, քանի որ դուք արդեն նշեցիք, որ հիմնական նկարները, երբ որ դիտարկում ենք, չէր իդենտիֆիկացվում, որ պատկերի մասին է խոսքը, մենք դրա համար նաեւ կողմնորոշվեցինք Խոր Վիրապի ուղղությամբ եւ քանի որ ուղիղ կապ ունի նաեւ քրիստոնեության ընդունման հետ, որոշեցինք կենտրոնանալ Խոր Վիրապի վանքի վրա եւ նաեւ ամբողջ պատկերը երևում է փոքր գմբեթը, մեծ գմբեթը, պարսպի ամբողջ լուծումներն են այստեղ եւ հետևում նաեւ Արարատյան դաշտն է։ Այս տրամաբանությունը կարծում եմ փորձել ենք ամբողջացնել եւ Արարատի մարզի դեպքում լրիվ ամբողջական պատկեր ենք ստացել։ Շատ լավ, հաջորդիվ նաեւ կարեւոր ենք համարել, որպեսզի մեր ժառանգության ամենակարևոր հատվածներից մեկը ներկայացնելու առիթ օգտագործենք, քանի որ մայրաթոռը գտնվում է էլի Արմավիրի մարզում եւ որոշեցինք, որ առիթ օգտագործենք եւ Արմավիրի մարզը ներկայացնենք նաեւ լավաշի թոնրատան տրամաբանությամբ մի իրական կյանքի պատկերով, որը առնվազն սիմվոլիկ առումով արտահայտում է լավաշի թխման process-ը եւ նաեւ Արմավիրի մարզի այգիները, պտուղները եւ այդպես շարունակ։ Կարծում եմ էլի լավ տեսարան է եւ դժվար է պատկերացնել մեր ինքնությունը եւ մեր երկիրը առանց լավաշի թխման արարողության, որովհետեւ դա մեր ինքնության եւ իրականության ուժեղ սիմվոլներից մեկն է։